Բարձրաց երկրի հարցերագիրն է եթերում։ Վերջին օրերին տեղացած Սարադյունը մի կողմից ուրախացրեց շատերին, դե Արադյուն, շքեղ ծմեր, նաև բարերազդեցություն գյուղատնտեսության վրա, մյուս կողմից նաև որոշակի խնդիրներ առաջացրեց, խնդիրներ ճանապարհների մասով, եւ մայրաքաղաքում, եւ հանրապետության մյուս քաղաքներում եւ գյուղերում միջ մարզային ճանապարհներին, համայնքային, հանրապետական, միջպետական ճանապարհներին։ Ինչպեսին է հիմա վիճակը հանրապետության ճանապարհներին եւ առաջիկա օրերի համար ինչ կանխատեսումներ ունենք։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Հայ ավտոճան ընկերության տնօրեն Հենրիկ Քոչինյանի եւ արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության բաժնի պետ Գագիկ Սուրենյանի հետ։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Նախ ասեմ շնորհակալություն, որ այս պայմաններում կարողացաք գալ հասնել Տաղավար, մայրաքաղաքում էլ ճանապարհները առանձնապես մի շատ լավ վիճակում չեն։ Պարոն Քոչինյան, դուք երկար տարիներ աշխատել եք որպես տրանսպորտի նախարար, հետո տարածքային կառավարման ղեկավար մարզպետ, այսինքն միշտ այդ տարիների ընթացքում ճանապարհների հետ առնչություն ունեցել եք։ Հիշու՞մ եք, երբ է եղել, որ այսքան շատ ցյուն լինի։ Այսինքն սա ուզում եմ հարցնել, սա ինչ որ աննախադեպ բան է, վերջին 8-10 տարիների համար թե էլի է եղել։ Որոշակի իմաստով կարծում եմ այս կարճ ժամանակահատվածում Արադյունը մի քիչ անակնկալ էր, բայց նաև երևի 93 կամ 94 թվականին, դժվարանում եմ հստակ ասել, եւս այսպիսի դժվարություն ունենք, բայց ավելի շատ այն ժամանակվա դժվարությունը ես կապում եմ մեր հնարավորությունների սահմանափակության հետ։ Հիմա հնարավորություններն ավելի շատ են։ Հարաբերական իմաստով հնարավորություններն մի քիչ ավելին։ Լավ, հնարավորություններից պիտի խոսենք։ Իսկ վիճակագրությունը ինչի ասում, վերջին անգամ երբ էր Հայաստանում այսքան շուտ շատություն եկել։ Ձանառատ տեղումները դիտվել են 2006 թվականին, եւ հունվար եւ փետրվար ամիսներին, երբ Ձանցածկը կրկին մայրաքաղաքում փետրվարի առաջին 10-օրյակում հասել է մինչև 50 սանտիմետրի, իսկ հանրապետության ամենաձնարատ վայրերում, Հրազդան, Ֆանտան, Ապարան, Ջերմուկ հատվածներում եղել է մինչև 80-ից 100 սանտիմետր ցածր։ 2006 թվականի հետ է համեմատելի։ 2006 թվականի հետ եւ 80-86 թվի հետ։ Այն որ տեղումներ լինելու են, ձեր առայությունը կանխատեսել էր, բայց գիտեիք, որ այսքան եւ այս չափ պիտի լինի ցյունը, այսինքն այդ կանխատեսման ճշգրտությունը կար։ Դա արդեն պարզել, որովհետեւ երբ որ Փետրվարի 7-ին տրվեց հատուկ նախազգուշացում ձանառատ տեղումների վերաբերյալ, արդեն պարզ էր, որ պետք է դիտվեն շատ առատ տեղումներ, քանի որ ցիկլոնը, որը տեղաշարժում էր միջերկրական ծովից, բավականին հզոր էր եւ բավականին մեծ խոնավությամբ աշարներ էր տեղափոխում հանրապետության տարածք, այնպես որ պարզ երևում էր, որ նա հանրապետության ողջ տարածքում ապահովելու է ձանառատ տեղումներ։ Լավ, պարոն Քոչինյան, ձեր կապը հիդրոմետ ծառայության հետ ինչպիսին է, այսինքն ուղիղ կապով ստանում եք տեղեկատվությունը, թե մեզ նման, ասենք, հաղորդագրություններից է ծանոթանում։ Մենք ուղիղ կապի մեջ ենք անընդհատ եւ արդեն իսկ նոյեմբերի սկզբին պայմանագրային այդպես գործարք ենք կատարում եւ յուրաքանչյուր օր առաջիկա 5 օրվա վերաբերյալ ստանում ենք տեղեկություն եւ բարեբախտաբար այդ տեղեկությունները կարելի ասել շատ հավաստի են եւ մեզ լուրջ օգնություն է դա։ Լավ, հիդրոմետի տվյալներից բացի նաեւ տվյալներ հրապարակում են ռուսական ամենազանազան կայքերում, ընդ որում բավական տարբեր են այնինչ ասում են ռուսական կայքերը Հայաստանում ջերմաստիճանի առաջիկա օրերի մասին եւ հիդրոմետն է ասում։ Դուք միայն հիդրոմետով եք առաջնորդվում եւ ամեն ինչ նորմալ է։ Գիտեք ինչ, նաեւ փորձում ենք ցանկացած տեղեկատվությունը, դա դրական մի կարծիք է, եթե կանխատեսել են Արադյուն եւ հանկարծ ավելի քիչ է քան այդ Արադը, դա մեզ չի անհանգստացնում։ Մենք միշտ վատի տեսանկյունից ենք նայում եւ փորձում ենք նախապատրաստվել վատին, եթե տեղումներ չլինեն, ոչինչ չկա։ Իսկ ինչով բացատրել, որ ձեր կանխատեսումները եւ ռուսական կայքերում ներկայացվող կանխատեսումները հաճախ այդքան մեծ տարբերություն ունեն։ Բնականաբար տարբերություն կլինեն, որովհետեւ կայքերում դրված կանխատեսումները չեն կարող լինել հավաստի, որովհետեւ դրանք հիմնականում դրվում են գովազդային ուրեմն կայքերում եւ հավաստի կանխատեսումներ կարող են անել միայն Հայաստանի Հանրապետության մասնագետները, որոնք ունեն երկար տարիների փորձ եւ որոնք ծանոթ են Հանրապետության լեռնագրական պայմաններին, քանի որ Հայաստանը լեռնային երկիր է, Հայաստանում գտնվում է 8 կլիմայական գոտի, 4 մերձարևադարձայինից մինչեւ ձյունամերձ լեռնային եւ այդ բարդ լեռնային եւ բարդ կլիմայական պայմաններում հավաստի կանխատեսումներ կարելի է անել միայն տեղի մասնագետների երկար տարիների փորձի եւ մանրամասն գիտական ուսումնասիրությունների եւ եզրակացությունների արդյունքում։ Լավ,
Ձեր աշխատանքի ծավալն էլ պայմանավորված է հիդրոմետի աշխատանքի ճշգրտությունից, ցես բավարարում է հիդրոմետի ճշգրտությունը։ Ու նախապատրաստական վիճակներ մենք իրենց տեղեկատվության հիման վրա կարողանում ենք իրականացնել։ Կարող նաև այսպես լինել, հաճախ ասենք, եթե ձյան տեղում է առատ չլինի, իրենց կանխատեսումը մի քիչ ավելի շատ ձյուն լինի եւ այլ, սկզբունքորեն դա մեծ դժվարություններ չի ստեղծում։ Շատ լավ, Հայ ավտոճանը զբաղվում է երկրի ավտոմոբիլային ճանապարհների վիճակի ուսումնասիրությամբ, վերլուծություններ ու ծրագրային առաջարկներ ներկայացնելով, ինչպես նաև համակարգում ավտոմոբիլային ճանապարհների ընթացիկ պահպանության խնդիրներով։ Ընթացիկ պահպանությունը նաև այդ ճանապարհների մաքրությունն է, հա, ձյունից մաքրելը անցանելիությունը ապահովել է նշանակում։ Հիմա տեսնենք, թե հանրապետությունում այսօրվա վիճակով ինչ ճանապարհներն ինչ վիճակի են։ Ցավոք սրտի մեզ մոտ երկու ճանապարհներ, դա Սելիմի լեռնանցքը եւ Բերդ ճամբարակի լեռնանցքում անընդհատ դժվարություններ է լինում։ Բանն նանում է, որ ոչ միայն առատ ձյունը, այլ նաեւ այնտեղ անընդհատ քամիներ են լինում, եւ քամիների պատճառով ճանապարհը հաճախակի փակվում է։ Մենք այնտեղ լուրջ դժվարություններ ենք ունենում եւ հաճախակի այդ հատվածը փակ է մնում։ Մնացած բոլորում, եթե ասենք ճանապարհը փակ է եւ այլը, դրանք ժամանակավոր բնույթ են կրում եւ կարողանում ենք արագ, ասենք, բերել անցանելի վիճակին։ Այս պահի դրությամբ մեզ մոտ լուրջ դժվարություն է ստեղծվել Շիրակի մարզում, որտեղ քամինները ուժեղ են, 15-20 մետր վայրիկյան արագությամբ քամիններ կան։ Արագածոտնի մարզում արագած տարածաշրջանում դժվարություններ կան։ Մենք ստիպված եղանք նաեւ այս պահի դրությամբ մի կես ժամ առաջ Գյումրի Իսահակյան ճանապարհահատվածը փակել, քանի որ տեսանելիությունը պրակտիկորեն զրո էր, երբ որ քամիններ ուժեղանում են, նաև ձյունը այդպես վարակույրի նման մի ծածկ է ստեղծում, որ դժվարություն է։ Եվ տրադիցիոն մեզ համար դժվար է նաև Մեղրի լեռնանցքը, քանի որ բարձրությունը 2535 մետր, արդեն իսկ դա դժվարություն է, եւ Գորիս Սիսյան հատվածում հաճախ նաև քամինները մեզ լուրջ անհանգստացնում են։ Այսինքն այսօրվա վիճակով բոլոր միջպետական ճանապարհները, որոնք կապում են մարզերը Երևանի հետ եւ նաեւ դեպի դուրս, անցանելի են բոլորը։ Հատվածներ ունենք, որտեղ նեղ է, մաքրում են, նորից լցնում է, բայց անցանելի են։ Փակ միայն այդ երկու ճանապարհները, որ ասեցի, եւ Բուժական գյուղ գնացող հատվածում մենք փակ հատված ունենք։ Հոռոմ Արթիկ հատվածը նույնպես փակ է։ Մնացած բոլոր տեղերը անցանելի են, դժվար, բայց անցանելի։ Ապա չէ, էլի բավականաչափ չէ ճանապարհներ, որոնք դժվար անցանելի են կամ փակ եւ կան։ Հիմա տեսեք, մեզ մոտ այս պահին դժվար է ասել նաեւ դեպի գյուղեր գնացող ճանապարհների վիճակն ինչպիսին է։ Ես չեմ տիրապետում այդ տեղեկատվությանը, դա մարզերը իրենք են զբաղվում, բայց մարզպետարանների հնարավորությունները շատ մեծ չի, որպեսզի նրանք կարողանան բոլոր գյուղերը գնացող ճանապարհները օպերատիվ ձևով բացեն եւ այլն։ Դժվարություններ կան, բայց ասենք 1-2 օրվա ընթացքում դրանք աշխանաբար նորից կարողանում են բացել։ Իսկ ձեր ունեցած ռեսուրսները, միջոցները, հնարավորությունները բավարար են նման իրավիճակներում շատ արդյունավետ արագ գործելու համար։ Ճանապարհները սպասարկող կազմակերպությունները, դրանք մասնավոր ընկերություններ են բոլորը, պետական ոչ մի կառույցություն ենք մենք այդտեղ։ Շուրջ 200 ձյուն մաքրող մեխանիզմներ կան, այդքան նաև տրանսպորտային միջոցներ եւ եւս մի 80 մեխանիզմներ, մեքենաներ, որոնք կարելի ասել եւ տրանսպորտային միջոց են եւ նաեւ ձյուն մաքրող։ Այսինքն 500-ի կարգի մեխանիզմներ ամբողջ հանրապետությունով Երևանից դուրս աշխատում են։ Որքան են դրանք ժամանակակից, դժվար չի կարելի ասել ժամանակակից են, դրանց մեծ մասը նախկին խորհրդային միության արտադրանք են, բայց բոլորը աշխատունակ վիճակում են։ Ունենք նաև ձեռնարկություններ, որոնք ժամանակակից տեխնիկա ունեն, կարող է դա կատերպիլեր, օրինակ, ձյուն մաքրիչ լինի, գրեդեր լինի, կարող են ռոտորներ լինել, որոնք շատ ավելի հզոր են եւ այլ, բայց դրանք սահմանափակ թվով ընկերություններ ունեն։ Այսինքն, եթե ասում եք մասնավորինն են, դուք մասնավորների հետ եք աշխատում ձեր ենթակայության ճանապարհները սպասարկելու համար։ Այո, պայմանագրային հարաբերություն է, մենք 35 ընկերությունների հետ
պայմանագիր ունենք կնքած միջպետական եւ հանրապետական նշանակության 3400 կիլոմետր ճանապարհ 3400 միայն ձեր ենթակայության տակ է այդ ճանապարհների սպասարկումը 5 տարի իրականացնելու համար 11 թվականի հունվարի 1-ից կնքված է այդ պայմանագիրը եւ առաջիկա եւս 4 տարիներին նրանք պետք է սպասարկում կատարեն պայմանագրային պարտավորությունները կատարելու առումով դուք դժգոհություններ ունեք թե չէ պատրաստ են այդ ընկերությունները այսպես իրավիճակում ամեն ինչ չի որ այդպես հարթ հանգիստ անցնում է հաճախ մենք նաև մենք ենք դժգոհություն ունենում ուրիշ այլ մարդիկ են դժգոհություն ունենում որոնք փոխանցում են մեզ եւ փորձում ենք նաև ոչ միայն այսպես գործընկերոջ կարգավիճակում լինել հաճախ նաև մեր ունեցած լծակները կիրառում ենք եւ տուգանքներ, վճարումների մի մասը, եթե նա թերացել է իր աշխատանքի մեջ, չենք վճարում, պատժամիջոց է, ճիշտն ասած գումար պահելը չեմ կարծում, թե դա լավագույն միջոցն է, բայց այլ լծակ չկա, լծակ կա, եթե նա անընդհատ պարբերաբար թերանա, նա պայմանագրային հարաբերությունները խզվում է, եւ այդ ով մեղավոր է, մենք էլ կարող ենք մեղավոր լինել, մեղավորը նաև վճարում է կատարում լուրջ գումարներ արդեն լավ սա միջպետական հանրապետական նշանակության ճանապարհների մասով իսկ ընդհանրապես քանի որ դուք խնդրին լավ ճանոթ եք մարզպետ եք նաև աշխատել մարզերում համայնքներում այս խնդիրը կարգավորելու համար տարածքային կառավարման մարմինները կամ տեղական ինքնակառավարման մարմինները կարողանում են ունենալ հայթայթել բավարար միջոցներ ռեսուրսներ որպեսզի աշխատանքը կատարեն եւ կոնկրետ քաղաքներում քաղաքային ճանապարհներ կամ մարզերում միջ մարզային ճանապարհներ գյուղերում եւ այլն եւ այլն մենք 4000 կիլոմետրից ավել ճանապարհներ ունենք որոնք մարզային կամ համայնքային ենթակայության են փողոցները չեն քաշվում խոսքը միայն ճանապարհների մասին է բնական է որ համայնքները իրենց բյուջեով ի վիճակի չեն համայնքային ենթակայության ճանապարհները ամբողջովին սպասարկել։ Ասենք Հայաստանում որևէ քաղաք իր բյուջեի միջոցներով, ասենք Վանաձոր, Գյումրի, այդ կարգի քաղաքները հարաբերական իմաստով ավելի շատ գումարներ են հատկացնում, բայց եթե վերցնենք փոքր քաղաքներ, դիցուկ ասենք վերցնենք Ջերմուկ քաղաքը։ Ջերմուկ քաղաքի բյուջեն այնքան մեծ չի, որ կարողանա ինքը, ասենք, իր բյուջեով դա կատարի։ Եվ ստիպված պետական բյուջեից եւս գումարներ են հատկացվում։ Գյումրի Վանաձոր եք ասում, Գյումրի Վանաձորն էլ հիմի մեզ նայեն, դասեն, ոնց են այդ միջոցներ տրամադրում, որ ճանապարհ փողոցները դա, բայց հարաբերական նրանց բյուջեն մի քիչ ավելի մեծ է եւ կարող են ավելին անել։ Հաճախ նաեւ ասենք պետական բյուջեից այդտեղ աջակցություն է լինում 12 թվականին պետական բյուջեով 770 միլիոնի կարգի գումար է հատկացվել մարզերին, միտեղ մի քիչ շատ, ամենամեծը 105 միլիոն Շիրակի մարզում է հատկացվել, ամենաքիչը Արմավիրի մարզում 35 միլիոնի կարգի գումարն էր, ու կախված կլիմայական պայմանների ցանցի երկարությունից եւ այլ։ Իհարկե այդ գումարները նույնպես շատ քիչ են, որպեսի պատշաճ ձևով ճանապարհները կարողանան եւ նորոգել եւ սպասարկել եւ պահպանել։ Պետք է փորձել հնարավորին չափ այդ գումարները ավելացնել։ Մենք էլ շատ միշտ գողջ ենք, որ մեզ հատկացված գումարները բավարարում են, բայց նաև հաշվի ենք նստում, որ եթե մեզ շատ գումար տան, այդ դեպքում մեկ այլ տեղ պիտի այդ գումարները պակասի, ուրիշ ավելացնելու խնդիրը մի քիչ դժվար է բյուջեի։ Լավ, առաջիկա օրերի կանխատեսումներին դեռ չեմ ուզում մի քիչ ավելի ուշ այսօրվա վիճակով որտեղ է ավելի շատ տեղումներ, որտեղ է քիչ, որտեղ է շարունակվում, որտեղ է կտրվել, որտեղ է ամենահաստ շեշտության։ Մեր ներկայացրության վզում տեղում է հանրապետության շրջաների զգալի մասում, ձյան ինտենսիվությունը մասնավորապես թուլացել է հիմնականում հանրապետության հյուսային կեսում, Շիրակում, Լոռիում եւ Տավուշում։ Առավել ինտենսիվ ձյան տեղումներ են դիտվում Հրազդան Ֆանտան ապարան հատվածում, Ջերմուկում, հիմնականում կենտրոնական շրջաններում։ Նաեւ հյուսային շրջաններում դիտվում է քամուշ գնացում, քանի որ ցուրտ օդի արդեն ներխուժում, ցուրտ ճակատի անցնում, քամուշ գնացում եւ ուղղ հատկապես Հաշոտ Գամասիա հատվածում։ Ներկայումս կարելի ասել, որ շրջանների զգալի մասում ձյան տեղումները շարունակվում են, սակայն ինտենսիվության պիկը դիտվում է հանրապետության կենտրոնական շրջաններում։ Կենտրոնական շրջաններում։ Արարատյան դաշտը ներառյալ, Երևանը ներառյալ։ Լավ։ Պարոն Քոչինյան, սպասարկել ճանապարհները ցյունից մաքրել։ Միայն աղն է, հա, մենք հիմնականում աղն ենք օգտագործում։
մաքուր աղջ ասենք, աղ եւ ավազի խառնուրդ։ Տեսեք, մենք տարեկան, այս պահի դրությամբ մենք արդեն 2500 տոննայի չափ աղ ենք օգտագործել եւ շուրջ 50,000 խորանարդ մետր ավազ շլակ։ Ունենք տարածքներ, որտեղ ավելի շատ փորձում են շլակներ օգտագործել։ Դա հնարավորություն է տալիս եւ ճանապարհը պահպանել հետագա քայքայումից։ Եվ միաժամանակ կցման գործակիցը անիվի եւ ճանապարհի բավականաչափ բարձր է ապահով։ Բայց եթե մեր կասառույցը աղ պետք է օգտագործենք։ Զարգացած երկրներում այլ միջոցներ են օգտագործում, բայց նրանք շատ ավելի ծախսատար են։ Ես կարծում եմ, որ Հայաստանը, որ նախկինում ուներ զարգացած քիմիական արդյունաբերություն, կարող են հիմա, կարևորը չի պետական, մասնավոր ձեռնարկություններ են, այս ուղղությամբ կարող են աշխատել եւ սպառման շուկա կա։ Մենք այդ սպառման շուկաներից մեկը մենք ենք, Երևան քաղաքը նույնպես ենք կարող։ Քիմիական միջոցների օգտագործումը։ Տարբեր քիմիական միջոցներ, բայց այստեղ խնդիրը պետք է դնել ոչ միայն մեր կասառույցի ճանապարհը պահելու խնդրին, այլ նաեւ պետք է այնպիսի նյութեր օգտագործել, որոնք ճանապարհի վրա քիչ քանակությամբ բացասական ազդեցություն են թողնում։ Հիմա Ֆինլանդիայում օրինակ շատ տարածված է աղաջուր օգտագործելը։ Աղաջուրը ավելի արդյունավետ է եւ արագ է աշխատում։ Բայց օրինակ նրանք ինչ ունեն, ճանապարհի հստակ հատվածներում ունեն մեխանիզմների բազաներ, որոնք հիդրոօթևանական ծառայությունների հետ սերտ կապի մեջ են եւ անմիջապես դեռևս ջյունը չի չաս, դեռևս մեր կասառույցը չսկսված, սկսում են աշխատել եւ կարողանում են շատ օպերատիվ խնդիրը լուծել։ Ցավոք սրտի, մեզ մոտ թե կազմակերպչական առումով, թե նաեւ ֆինանսական առումով, դեռևս այդքան կազմակերպված եւ ուժեղ չենք, որպեսզի կարողանանք նման մեթոդներ։ Բայց իմ կարծիքով տարբեր քիմիական նյութերի օգտագործումը ձեռնտու է։ Եվ լավ ճանապարհ կունենանք, եւ մենք անընդհատ ասում ենք, ճանապարհը կփչացնենք, ճանապարհը շուտ կմաշվի եւ այլ։ Մոռանում ենք, որ աղի օգտագործումը մենք նաեւ ճանապարհից օգտվողներին լուրջ վնասներ ենք հասցնում։ Մեքենաների համար աղի ավազի օգտագործումն էլ չէ, կորոզիա է սկսվում մեքենաներում, այնպես որ մենք դա ոչ մեկս չենք դերել, չենք հաշվում, բայց իրականում եթե հաշվենք, կտեսնենք, որ ավտոմոբիլներին լուրջ վնաս ենք հասցնում։ Իսկ աղի ավազի հետ կապված խնդիր կա այսօր հանրապետությունում։ Ու բնական է, ավազի հետ կապված խնդիր չկա, քանի որ շահագործող կազմակերպությունները նախապես այդ պաշարները ստեղծում են, իրենց ունեն աղացող գործարաններ, խիճը աղում են եւ այլ, այդ տեսակետից խնդիրներ չի առաջանում։ Այս վերջի երկու օրվա ընթացքում մի քիչ աղի խնդիր է առաջացել, պարզապես այնքան սպառումը կտրուկ մեծացավ, որ աղի հանքը, ասեի թե մեր երկրում աղի խնդիր է առաջանում, չկա պարզապես աղի հանքը ֆիզիկապես չի հասցնում նման քանակի աղը աղալ եւ այդ տեխնիկական աղը տրամադրել, բայց այսօր ես օրինակ աղի հանքի ղեկավարության հետ խոսել եմ եւ այլ, վաղը իրենք պայթեցման աշխատանք պետք է կատարենք, իրաքի օրը նորից կաղան, երկու շաբթի օրը կարծես թե կսկսեն այսպես հստակ գրաֆիկով բոլորի պահանջները բավարար։ Ինչպես ասում են խելոքները, նախապես էին պատրաստվել, մեր ձեռնարկություններից շատ քչերն այս պահին խնդիր ունեն, մեծ մասը կուտակած ունեն եւ գիտեին ինչքան է իրենց տարվում, միջև մարտի վերջ իրենք պատրաստվել են, միգուցե այս պահին սպառումը մեծացավ, կշատանա, բայց 5-10 օրից հետո եւս կերթանդրացուցիչ գվերսեն, երբ որ այս պիկը կգնի եւ միջև մարտի վերջը հանգիստ դուրս կան, իսկ շատ ավելի խելոքներն էլ նաեւ աշնան համար են պատրաստվել։ Դե կարևորը պիկի ժամանակ անխափան գործելն է, թե չէ հետո ոնց մնացած ժամանակ այսքան ավազ ունենք կուտակված, ի՞նչ անենք որ աղ ու ավ։ Բայց բոլոր դեպքերում չեք կարծում, որ այլ միջոցների փնտրտուքը արդիական բան է, հատկապես որ ասում եք քիմիական արդյունաբերություն ունեցել ենք եւ հնարավոր է, թե չէ 21-րդ դար, ասենք որ նայում ենք Բեռնատարով գնում են մեքենան աղ ու ավազով բարձած եւ ոգին ավանդական ահերով ցանում են բան, դիցա իհարկե կարելի ասել մենք ասենք 70-ական 80-ական թվականների մակարդակին մնացինք, 20 տարին միգուցե մեկ այլ ոլորտում դա շատ չի, բայց տեխնիկական միջոցների կիրառման առումով իհարկե դա մեծ ժամանակահատված է, որ մենք բաց ենք թողել, եւ պետք է ասեմ, որ ցավոք սրտի նաեւ ճյուղային գիտությունները
այս տարիների ընթացքում ինչ որ չափով հետ են մնացել, պարզապես կամ պահանջարկն է քիչ եղել, իրենք չեն զարգացել, կամ այն ինստիտուտները եւ այլ, որոնք ժամանակին պետական համակարգում աշխատում են, որոնք այսօր մասնավոր կառույցներ են դարձել, հիմնականում զբաղվում են նախագծային աշխատանքներով, գիտահետազոտական բնույթի աշխատանքներ չեն կատարում, սա պետք է ֆինանսավորվի, մենք անկախ այն բանից այդ կառույցները մասնավորեն պետական են եւ այլը, սա պետական պատվերի շրջանակներում պետք է ֆինանսավորվի, որպեսզի նաեւ գիտության մարդիկ շագրված լինեն, այդ ուղղությամբ աշխատանք կատարեն եւ կարողանան արդյունքը տան, պոտենցիալը կհերիքի նման աշխատանք կատարել, վստահեմ որ կհերիքի, ունենք մասնագետներ, մի մասը ահել, մյուս մասը ջահել, կհասցնեն, կկարողանան կատարել, այստեղ վստահության մեխանիզմ պետք է լինի, որ իրենց աշխատանքը պահանջարկ կունենա, կվճարվի։ Այսինքն կառավարության քննարկելի հարց է։ Իսկ այս վերջին 20 տարիներին մեր կարգի հետ խորհրդային երկրներում այս առումով առաջընթաց կա, ասենք տեխնոլոգիաների կիրառման, թե բոլորը էլի այդ պահերով բանի վրա է։ Պիտի ասեմ, օրինակ, այնպիսի խոշոր երկրներ, ինչպես Ռուսաստանի Դաշնությունն է, Ուկրաինա եւ այլը, սկզբունքորեն նրանք մնացել են այդ տրադիցիոն մեթոդների վրա, անցած տարի Ռուսաստանը Մոսկվա մերձ մոսկովյան մի ճանապարհի վրա ինչ որ նոր նյութերին օգտագործել եւ այսպես ասած վատ արդյունք էր միանգամից ստացվել, սել բնական է, գիտեք ինչ, նաեւ ոչ միայն թղթի վրա պետք է այդ գիտությունն անենք, այլ նաեւ պետք է կարողանանք նաեւ փորձնական կիրառությունը տեսնել եւ փորձի ժամանակ գնահատել ճիշտ է թե սխալ է։ Ինձ համար շատ եւ հաճելի եւ զարմանալի պետք է ասեմ, որ Ղազախստանում շատ լուրջ են վերաբերվում ճանապարհներին, վերջերս աշնանը այնտեղ ԱՊՀ երկրների շրջանակներում մեր ոլորտի մասնագետների կոնֆերանս էր եւ լուրջ առաջընթաց կա Ղազախստանում ճանապարհներին, թե ֆինանսավորման առումով, թե գիտության առումով, թե տեխնիկական նոր միջոցների ներդրման ուղղությամբ լուրջ աշխատանք է կատարվում Ղազախստան։ Լավ, հիմա տեսնենք, թե առաջիկա օրերին ինչ է մեզ սպասում, էլի ինչքան ձյուն է տեղալու մեր գլխին։ Գործող ցիկլոնը արդեն աշտանաբար կորցնում է իր ինտենսիվությունը, տեղափոխվում է Կասպիսով։ Այսօր գիշերվա առաջին կեսին դեռևս հանրապետության շրջանների զգալի մասում, հատկապես կենտրոնական եւ հարավային շրջաներում տեղումները կպահպանվեն, իսկ արդեն գիշերվա երկրորդ կեսին արևմտյան շրջաններից կդիտվի տեղումների աշտանաբար դադար եւ վաղացերեկը դրանք կլինեն միայն Սյունիքի մարզում։ Մայրաքաղաքում նույնպես գիշերվա առաջին կեսին դեռևս ձյուն կտեղա, գիշերվա երկրորդ կեսին կդադարի եւ վաղացերեկը արդեն առանց տեղումների եղանակ կլինի մինչեւ փետրվարի 14-ը, հանրապետության ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Իսկ ջերմային ֆոնը օդի այսօր անփոփոխ կլինի, քանի որ անպամացությունը պահպանվելու է գիշերային ժամերին, իսկ փետրվարի 12-ի գիշերը եւ եղանակի պարզեցումը եւ հյուսիսարևմուտքից արտիկական ցուրտօթային հոսանքների ներհոսքը կնպաստեն, որ հանրապետության ողջ տարածքում ջերմաշտանը 7-ից 12 աշտանով նվազի եւ 3-ից 5 աշտանով էլ կնվազի ցերեկային ժամերին։ Ամենացածր ջերմաշտաները գրանցվեն Շիրակի մարզում մինչեւ 25 աստիճան ցուրտ, մնացած լեռնային շրջաներում, այսինքն Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի լեռներում, Վայոց ձորի լեռներում մինչեւ 23 աստիճան ցուրտ, Արարատյան դաշտում եւ նրա նախալեռնային հատվածում մինչեւ 14 աստիճան ցուրտ, Մայրաքաղաքում ցածրադիր հատվածներում 14 աստիճան ցուրտ, բարձրադիր հատվածներում մինչեւ 10 աստիճան ցուրտ եւ Սյունիքի հովիտերում մինչեւ 10 աստիճան ցուրտ։ Այսինքն բավականին լուրջ ցածր ջերմաշտաներ են սպասվում, որը կարող է հանգեցնել մերկասառույցի առաջացման, վաղացերեկը որոշակի հալք տեղի կունենա ձյան եւ գիշերը միանգամից կտրուկ ջերմաշտանի անկումը կարող է հանգեցնել մերկասառույցի առաջացման, որը շատ վտանգավոր է երթևեկության համար։ Սա դուք նշեցիք առաջիկա 4-5 օրերի, հա, կանխատեսումները եւ տեղումները կնվազեն, բայց ջերմաստիճանը կդադարեն, այո, տեղումները կդադարեն, վաղը ցերեկը միայն Սյունիքում կլինի, իսկ վաղը երեկոյան ժամերից մինչեւ փետրվարի 14-ը հանրապետության տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Հաջորդ ցիկլոնը 15-ին է մոտենում։ Ես պիտի ասեի, թե 14-ից հետո էլի տեղումները մոտենում, այն հիմա ճշգրտվում են տվյալները, կտեսնենք թե նա իրեն ոնց կդերսավորվի։ Արդեն կտեղեկացնենք 1-2 օրից, արդեն կտեղեկացնենք 14-ից հետո դեռևս տեղումների մասով չեն կարող ասել, բայց մինչև 14-ը պարոն Քոչինյանեն ցելի լարված աշխատանք է սպասում։ Պիտի պայքարի մերկասառույցի դեմ։ Մերկասառույցի դեմ, այսինքն այդ կազմակերպությունները էլի աղ, էլի բան։ Մերկասառույցի դեմ պայքարը տեխնիկական առումով մի քիչ ավելի հեշտ է։
Եղավ, եղավ, հաջողություն ձեզ այս ընթացքում, այս լարված աշխատանքի, նաև շնորհակալ եմ հրավերն ընդունելու զրույցի համար։ Մենք նույնպես շնորհակալ ենք, որ ձեր միջոցով կարողացանք նաև հասարակությանը տեղյակ պահել սպասվելիքի և արածի մասին։ Այսքանը երկրի հարցի ծրագրերի եթերում ես զրուցում էի Հայ ավտոճան ընկերության տնօրեն Հենրիկ Քոչինյանի և արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության բաժնի պետ Գագիկ Սուրենյանի հետ։ Լավ մնացեք։